Ջերմուկում թավշյալ սեզոնն այս տարի գրեթե առանց զբոսաշրջիկների է սկսել։ Առողջարանային քաղաքի փողոցներում հատուկ կենդ հյուրեր են։ 72-ամյա Հասմիկ Մարգարյանը նրանցից մեկն է։ Թոշակառուկին ասում է, անտեսել է վտանգներն ու այս տարի էլ սովորականի պես եկել է հանգստանալու։ Ոնց բոլոր ջերմուկցիները, այնպես էլ ես ոչ մի բանով չեմ կարող առանձնանալ։ Արդեն 5-րդ տարին է Ջերմուկում է հանգիստն անցկացնում։ Նկատել է, 2 ամիս առաջ սահմանային լայնածավալ բախումների ադրբեջանական զինուժի ներխուժման հետևանքով քաղաքի փողոցները նախկինիպես մարդաշատ չեն։ Հարազատներն էլ էին փորձում իրեն հետ պահել Ջերմուկում հանգստանալու մտքից։ Նամանավանդ իմ երեխաները, բայց դե չէ, ես չէի կարող չգալ։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով քաղաքում վնասվել էին հյուրատներ, քաղաքացիական մի շարք այլ շինություններ ու ճոպանուղին։ Քանի որ մենք 2022 թվականի բարձր սեզոնի զգալի հատվածը սեպտեմբեր ամիսը և հոկտեմբեր ամիսը ստեյության կորցրեցինք, դա կազմում է մեր տարեկան եկամուտի բավականին զգալի հատվածը։ Եվ քանի որ մենք այդ հատվածը կորցրեցինք, բնականաբար ձմռան ամիսները բոլոր առողջարանների համար, բոլոր սուբյեկտների համար բավականին բարդ են լինելու։ Առողջարանների ու հյուրանոցների սեփականատերերը հիմա փորձում են իրավիճակից դուրս գալու ելքեր գտնել։ Ամենաեկամտաբեր ամիսներից մի քանիսի ընթացքում հաշված թվով հյուրեր են ընդունել։ Ստիպված աշխատակիցների աշխատանքային ռեժիմն են փոխել, որ կարողանան բոլորին որոշակի աշխատավարձ տալ։ Շուրջ 9300 բնակիչ ունեցող քաղաքում մարդկանց զբաղվածությունը մեծ մասամբ առողջարաններն ու հյուրանոցներն են ապահովում։ Հիմա բնակիչների մի մասը աշխատանքը կորցնելու վտանգի տակ է։ Մեր մոտ կրճատումներ որպես այդպիսին չեն եղել, պարզապես, ասում եմ, հերթով են գալիս աշխատելու, այնպես որ գոնե ինչ-որ չափով ամեն մի մարդ իր ընտանիքի համար որոշակի գումար կարողանա վաստակել։ Թե ինչպես են կարողանալու հաջորդ ամիսներին աշխատել, գրեթե առանց եկամտի չգիտեն։ Հիմա իրենց հյուրերը միայն մշտական հաճախորդներն են, որ ամեն տարի են գալիս։ Լսել էինք, որ գնդակոծել են Ջերմուկը, իհարկե շատ ցավալի էր, ոչ հաճելի, սակայն մենք չվախեցանք, մեզ ասացին, որ ամեն ինչ խաղաղ է, հանգիստ է և մենք եկանք և չենք զղջում։ Մենք երեքով Աբխազիայից ենք եկել, ամեն տարի գալիս ենք, արդեն 6-րդ տարին, այստեղ շատ հաճելի է։ Քաղաքի հայտնի առողջարաններից մեկում էլ նույն վիճակն է, քառարկ շենքի ընդամենը 1 սենյակն էր զբաղված։ Այս ժամանակահատվածի համար մեր սենյակների երևի 70%-ը զբաղված էր լինում ամբողջ շենքի, իսկ հիմա այս պայդրությամբ մենք ունենք ընդամենը 1 սենյակ զբաղված։ Ջերմուկի մեղմաշունը հիմա տեղացիներն են վայելում, այն էլ ոչ բոլորն են քաղաք վերադարձել, թե որքան զբոսաշրջիկ է կորցրել Ջերմուկն անցած ամիսներին, վիճակագրություն չկա։ Պարզվում է, զբոսաշրջության կոմիտեում չգիտեն էլ, առողջարանային քաղաք տարեկան քանի զբոսաշրջիկ է այցելում։ Անորոշություն նորորի է ավելանում, ֆինանսական ճգնաժամն էլ ավելի է խորանալու։ Կասկած չունեն առողջարանային բիզնեսի ներկայացուցիչները։ Այս ամիսներն էր, որ նպաստում էր հետագա մեր երկար ուձիկ ձմեռային ամիսները հաղթահարելուն։ Օրինակ, մեր առողջարանը, մեր հյուրանոցը այսպես է վարվելու, անում ենք շատ զեղչեր, որպիսի մարդիկ կարողանան գան։ Զգալի զեղչերն էլ դեռ օգու չեն տալիս, մարդիկ վախենում են, պետությունն այս դժվարին պահին ձեռք չի մեկնում, ոչ մի աջակցության ծրագրի մասին ոչ լսել են, ոչ էլ տեսել են, թե ինչ են մտածում կառավարությունում իրենց համարել է անհայտ։ Էլեկտրաէներգիայի ծախս, գազի ծախս, ջրի, այդ ամեն ինչի համար մենք բնականաբար պետք է վճարենք, և այս պահի դրությամբ ինչքանով ես տեղեկացված եմ, Ջերմուկյան առողջարանները ոչ սուբսիդավորված են, ոչ որոշակի ժամկետներ կան, որպիսի մարդիկ փորձեն վճարումներ կատարել կամ գոնե ինչ-որ չափով աջակցություն լիներ թեկուզ պետական մակարդակով։ Ոլորտի պատասխանատու էկոնոմիկայի նախարարությունից խուսափում են մեկ հարցի պատասխանել։ Արդյոք պետությունը պատրաստվում է օգնել ծանր վիճակում գտնվող բիզնեսին։ Նախարարն այսօր չցանկացավ խոսել առանց հստակ պատճառաբանության։ Գերատեսչությունից սահմանափակվում են միայն կարճ նախադասությամբ, թե ուսումնասիրում են խնդիրը։ Thank you.